me lua amur. Armenia today. Armenia today, Mania Bogosian. Բան Մամիդյանյան վերջին օրերին տեսնում ենք, որ ադրբեջանցիները Արցախի բնակիչների մասնավորապես խրամուրդի նորշենի բնակիչների նկատմամբ սպառնալիքներ են հնչեցնում, որ սա մեր տարածքն է, դուրս եկեք։ Ինչ եք կարծում, սա հնարավոր է հող է նախապատրաստում նոր սադրանքների համար, և Ալիևը միևնույն ժամանակ ասում է, որ Հայաստանը պետք է բարբարոսությունների համար պատժվի և փոխհատուցում տա, հայկական կողմի արձագանքը որը պետք է լինի։ Հայկական կողմի արձագանքը, շնորհակալություն արդյոք, հայկական կողմի արձագանքը պիտի լիներ 1.5 տարի առաջ, և ամբողջ դիվանագիտական կորպուսը և խորհրդարանական դիվանագիտության բոլոր լծակները օգտագործվեին ճշմարտությունը բարձրաձայնելու համար։ Այս իշխանությունները ունակ չեն ոչ միայն ճշմարտությունը մեր երկրի համար կարևորագույն ճշմարտությունները առաջ տանել, այլ մի պարզ օրինակ բերեմ։ Միջին Ասիայում, Ղազախստանում ձևավորված իրավիճակը և պաշտոնական հնչող կարծիքները շատ լավ առիթ էին ևս մեկ անգամ բարձրաձայնելու, որ իսկով ասեց, որ այդ տերրորիստական խմբերը Ղազախստան, ըստ պաշտոնական տվյալների, մուտք չեն գործել Լեռնային Ղարաբաղից։ Այն տերրորիստական խմբերը, որոնք Թուրքիայի և Ադրբեջանի կողմից ներգրավվել էին պատերազմական գործողությունների ժամանակ, դրանց մի մասը բնականաբար ոչնչացել է հայկական զինված ուժերի կողմից, բայց կարելի էր չէ սկսել միջազգային տարբեր հարթակներում քննարկում և հետաքննություն, արդյոք այդ տերրորիստական խմբերը գուցե տեղափոխվել են օգտագործելով Լեռնային Ղարաբաղը որպես պլացդարմ, Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը որպես առիթ։ Իրենք այդ ունակությունը չունեն կամ ցանկությունը չունեն, չգիտեմ։ Ինչ վերաբերում է ձեր նշած դեպքին, պարոն Աբրահամյանը դրա մասին իմ գործընկեր վերջերս շատ հաճախ խոսում է, ես չեմ մտնի այդ մասնագիտական դաշտ, բայց կնշեմ, որ այս պայդրության ձեռը չբացելով, որ առկա է զգալի վտանգ այդտեղ ստեղծված իրավիճակի հետ կապված, ավելին, եթե թույլ տաք այսօր չասեմ, բայց որ իրավիճակը շատ մտահոգիչ է, դա փաստ է։ Ինչ վերաբերվում է հակառակորդ պետության ղեկավարի հնչեցրած կարծիքներին, դա նորից Հայաստանի իշխանությունների ապիկարության արդյունքն է, որ մենք չենք կարողանում մեր ճշմարտությունը բարձրաձայնել աշխարհում, չենք կարողանում աշխարհի համար ընկալելի լեզվով բարձրաձայնել են վայրագությունները, որոնք իրականացվել են Արցախի ժողովրդի հանդեպ, և հնարավորություն ենք տալիս թշնամուն կեղծիք և սուտ տարածել, դա իրենց ոչ նախահարցակ լինելը։ Հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը ազգային ժողովի ամբիոնից այդպես էլ չբարձրաձայնեց, որ Շուշին և Հադրութը օկուպացված տարածքներ են, և ես սա էլ երբեք չեմ հոգնելու կրկնել։ Մենք ունենք մի իրավիճակ, երբ որ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ամբիոնից չի բարձրաձայնում, որ Շուշին և Հադրութը օկուպացված են, հավանաբար իր և Չավուշօղլուի ընկերական կամ իր և իր ադրբեջանցի գործընկերոջ չգիտեմ ինչպիսի հարաբերությունները չփչացնելու համար, այլ բացատրություն ես այդտեղ գտնել չեմ կարող, որտև դա անհերքելի, անժխտելի փաստ է։ Եվ հենց նման օրինակ վախվորած հակահայկական արտաքին քաղաքականության արդյունքում հնարավորություն է ստեղծում թշնամու համար հակահարցակ լինել, նախահարցակ լինել և կեղծ ֆեյք մեղադրանքներ հնչեցնել, որոնք բացարձակ կապ չունեն իրականության հետ, իսկ իրականությունը տրամագծորեն հակառակ։ Շնորհակալ եմ։